Դրա համար ես համաժողովրդական շարժումը ինչ եմ կարևում, իմպիչմենտն էլ ածենցալ համարում։ Որտեւ կաբինետներում նշանակված որևէ մեկը չի կարող հենց քո ասած առաքելությունը կատարել։ Կաբինետներում լիդեր չի նշանակվում։ Իհարկե։ Ոչ, լիդեր ընդհանրապես ոչ մի տեղ չի նշանակվում։ Լիդերը ծնվում է առաջնորդության մեջ։ Այո։ Այդքան բան։ Պրոցեսի մեջ։ Մեր ընդդիմությունը, ընդ որում նաև փոքրիկ գաղտնիք բացեմ, նաև արտասահմանյան որոշ կենտրոնների հետ շփումներում մեր ընդդիմադիրներից շատերը, խրոխտ ընդդիմադիրներից շատերը գրում են վիզները ծուռ, ասում են մեզ փող տվեք, մեզ մարդ տվեք, մեզ հելեք հայտարեք, որ մեր մեջքին կանգնած եք, իշխանապետություն արեք, վերջում բերեք կոպիտ ասած աղբահանությունը մեր փոխարեն դուք արեք։ Վերջում, ահա, ամեն ինչը դուք արեք, մենք գանք իշխանություն։ Դե էլ կնշանակեն։ Այս գործելաոճը շատ ցավալի է, ցավալի արձանագրում եմ, բայց ես արդեն խնդիր չունեմ դրանք թաքուն պահելու, հասկանում եք։ Բայց վիրավորում եք, այսինքն ինչ, Նիկոլ Փաշինյանը ուներ այդ սիմպաթիան, հա, այդ Նիկոլ Փաշինյան, չէ, չէ, ես այդտեղ հատուկ, ես այդտեղ հատուկ ուրիշ բան եմ, տարբերությունը։ Մի քանի բան կա, Նիկոլ Փաշինյանի տակ կար տեխնոլոգիաներ, քարոզ կար, տարիներ շարունակ քարոզ կար, որի այդ պասը վերցրեց մի մարդ ու ցույց տվեց, որ ինքը այնքան վճռական է, որ չի նահանջելու։